Եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Ու դուն որդի մարդոյ, քեզի չվելուն կարասիները պատրաստեմ։ Ձեր կյանքում երբևէ եղել է դեպք, երբ դուք մի տեղից մեկ այլ տեղ եք տեղափոխվել։ Կարծում եմ հասկանալի է, որ ապրելու համար մի տեղից ուրիշ տեղ տեղափոխվելը բերում է շատ չարչարանքներ, ապրումներ և ժամանակի կորուստ։ Եգիպտոսում գտնված ժամանակ Աստված Իսրայել ժողովրդին տեղափոխության էր պատրաստում։ Եվ այդ մեծ իրադարձության համար շատ ժամանակ պահանջվեց։ Աստված Աբրահամին խոստացել էր, և պիտի տամ քեզի ու քեզ մեր յետքը քո սերունդի հավիտենական ժառանգության համար այն երկիրը։ Երբ եկավ խոստումը կատարելու ժամանակը, Աստված իր ժողովրդին Եգիպտոսից հանեց, խոստացյալ երկիրը տանելու համար։ Այդ ժամանակ Աստված Եգիպտոսի երկրում շատ նշաներ ու հրաշքներ էր կատարում, որպեսզի Իսրայել ժողովրդին պատրաստեր Քանանի երկիր տեղափոխելու համար։ Այդ նպատակով Աստված 80 տարի Մովսեսին դասյարակում ու պատրաստում էր Իսրայել ժողովրդին առաջնորդ լինելու համար։ Աստված ձևավորում էր Մովսեսին ու տարավ նրան, նվաստացման հնոցում թրծեց ու ձուլեց։ Մովսեսի դեմ ապստամբեցին եղբայրները, նա թողեց Փարավոնի արքայական տունն ու գնաց, Եգիպտոսից փախավ Մադյամի երկիրը ու դարձավ ոչխարների հովիվ։ Եզեկիել 12-ի 4-րդ գլխում կարդում ենք. «Եվ անոնց աչկերուն առջև քո կարասիները ծորեկով հանես, չվելուն կարասիներ ուպես»։ Կարծում եմ, Աստված ինչպես Եզեկիելին ասաց, նույնպես էլ կարող էր Մովսեսին ասել. «Վերցրու տեղափոխության համար անհրաժեշտ իրերդ, իսկ ոչ պիտանիները թող»։ Մովսեսը շատ բան թողեց. երկրային փառքը, ճոխ կյանքը, արքայական պալատը, հնազանդվեց, մինչև իսկ հող ու մոխրի աստիճան հասավ, դարձավ ոչխարների հովիվ։ Ահա այն կարասիները, որ պետք է թողնենք երկինք տեղափոխվելու համար։ Առաջին, թողնել երկրային բոլոր բաները։ Երկրորդ, վերցնել Աստվածայինը։ Երրորդ, հնազանդվել Աստծուն։ Լինելով Փարավոնի որդի, Մովսեսն օտար երկրում ոչխարներ էր արածեցնում, քանզի նա հավատքով ընդունել էր խոստմունքը։ Քանզի ավելի աղեկ սեպեց Աստծո ժողովրդին հետ չարչարվել, քան թե մեղքին ժամանակավոր զվարճությունը վայելել։ Տիրոջմով թանկագին եղբայրներ և քույրեր։ Իսկ ինչպես ենք մենք պատրաստվում տեղափոխության, ինչ ենք մենք թողել հանուն Աստծու։ Մովսեսը թողեց երկրային ողջ հարստությունն ու վայելքները, և ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը, վասնզի դիտելով կսպասեր վարձքի հատուցումին։ Որքան կցանկանայինք մեր օրերում էլ ավելի շատ տեսնել նման առաջնորդների, որոնք Աստծո ժողովրդի և նրա գործի համար լիովին հրաժարվում են երկրայինից, բայց ավաղ, նրանց թիվը շատ քիչ է։ Շատ քրիստոնյաներ մոռանում են, որ իրենք պետք է երկինք փոխադրվեն, մոռանում են, թե ինչ պետք է վերցնեն իրենց հետ և ինչը թողնեն։ Մենք պետք է պատրաստվենք փոխադրվել այն քաղաքը, որը տեսել էր Եզեկիելը 47 գլխում, տեսել էր և նաև Պողոսը, և նրա գեղեցկությունը նկարագրելու խոսքեր չէր գտել։ Նույնպես էլ Հովանեսը, Աստծո խոսքի և Քրիստոսի վկայության համար աքսորված լինելով Պատմոս կղզի, արժանացավ այդ քաղաքը տեսնելուն։ Նա Եզեկիել մարգարեի պես տեսավ այն ծառը, որը տարին 12 անգամ պտուղ էր տալիս, իսկ նրա տերևները ժողովրդի բժշկության համար էին։ Եզեկիել մարգարեին Աստված ոչ միայն ցույց տվեց, թե ինչ վերցնի իր հետ տեղափոխության համար, այլ նաև ցույց տվեց այդ քաղաք տանող ճանապարհը։ 47-րդ գլխի առաջին խոսքերից նկարագրվում է, որ այդ ճանապարհն անցնում էր ջրերի միջով, և ամեն անգամ ջրի հեղեղները նախորդից ավելի խորն էին լինում։ Միայն այն ժամանակ, երբ Աստծո մարգարեն լողաց դրանց միջով, հասավ այն ափին, որտեղ և քաղաքներ էր, և հավիտենության ծառը։ Թանկագին եղբայրներ և քույրեր, որ ձգտում եք հասնել այդ հրաշալի տեղին, մտել եք դուք արդյոք Աստծո շնորհքի գետի մեջ։ Բարձրացնում է արդյոք ձեզ Սուրբ Հոգու կենդանի ջուրն այնքան, որ դուք արդեն լողաք նրանում։ Աղոթենք Աստծուն,
որ նա մեզ այդ երկիրն հասնելու անկեղծ ցանկություն տա։ Սիրելի քույրեր ու եղբայրներ, պատրաստեք տեղափոխման համար անհրաժեշտը։ Եթե դուք որոշել եք արտագաղթել մեկ այլ երկրային քաղաք, դա ձեր գործն է, կարող եք վերցնել ձեզ հետ այն, ինչ անցնում է ձեր մտքով, բայց հավատացնում եմ ձեզ, որ երկրի վրա ոչ մի տեղ հանգիստ չկա, հանգիստը միայն երկնքում է։ Այդ պատճառով Աստված ուզում է, որ մենք խորհենք միայն երկնայինի մասին, ձգտենք միայն իրեն գնալու։ Վերցրեք այսօր ամեն անհրաժեշտը և պատրաստվեք տեղափոխության ու տիրոջ հանդիպման։ Իսկ ինչը պետք է մենք թողնենք, եկեք նայենք Աստծո խոսքին, այնտեղ պարզ գրված է այդ մասին, ուրեմն մեկդի ձգելով ամեն չարություն և ամեն խաբեություն ու ամեն կեղծավորությունները և նախանձը ու ամեն չարախոսությունը։ Առաջին, ամեն չարություն, երկրորդ ամեն խաբեություն, երրորդ կեղծավորություն, չորրորդ նախանձ, հինգերորդ ամեն չարախոսություն։ Մեկդի ձգել նշանակում է ճամպրուկի ցանել ոչ պիտանի իրը, իսկ մենք հասկանում ենք, որ այս ամենը մեր սրտի մեջ է թաքնված, և տեղափոխության պատրաստվողը պետք է հանի դրանք։ Պետրոս Արաքյալը խորհուրդ է տալիս այդ ամենից հեռանալ, այսինքն փախչել հնարավորինս հեռու։ Սիրելիներ, կաղաչեմ, պանդուխներու և օտարականներու պես մեկդի կեցեք մարմնավոր ցանկություներեն, որոնք հոգիի դեմ կպատերազմին։ Այո, Պետրոսը հասկանում էր, որ մարմնի ցանկությունները հոգու ամենամեծ թշնամիներն են։ Ցավալի է, որ այսօր շատերը չեն տեսնում այդ և ենթարկվում են մարմնավոր ցանկություններին։ Ցանկությունը փնտրում է այն, ինչը մարմնին է հաճելի, և շատ հաճախ այն կործանարար է հոգու համար։ Իսկ դու ինչ ես փնտրում, իմ եղբայր և քույր։ Սուրբ գիրքը նշում է նաև շատ այլ բաներ, որոնք դուրս են գալիս մարմնից և որոնք պետք է թողնել։ Պողոսը Գաղատացիներին ուղված թղթում ասում է. «Մարմնավոր բնույթի գործերը հայտնի են ինչպես շնություն, պոռնկություն, բղձություն, անբարոյություն, կրապաշտություն, կախարդություն, ատելություն, կռիվ, չարակամություն, բարկություն, հակառակություն, երկպարակություններ, բաժանումներ, նախանձություններ, սպանություններ, հարբեցողություն, անարակություններ, սրանց նման ուրիշ բաներ»։ Նախապես ասում եմ ձեզ, ինչպես և անցյալում զգուշացրել եմ, թե այսպիսի բաներ անողներն Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Ուրեմն ի՞նչ է պետք վերցնել ամենալավ երկիրը տեղափոխվելու համար։ Այդ մասին նույնպես Աստծո խոսքը չի լրում։ Եվ այս բանին համար բոլոր ջանքերի դրած ձեր հավատքին վրա առաքինություն ավելցուցեք, ու առաքինության վրա գիտություն, և գիտության վրա ժուշկալություն, և ժուշկալության վրա համբերություն, և համբերության վրա աստվածապաշտություն, ու աստվածապաշտության վրա եղբայրասիրություն, ու եղբայրասիրության վրա սեր։ Վասնզի, քանի որ այս բաները ձեր մեջ կգտնվին ու կաճին, պարապ ու անպտուղ չեն ըներ ձեզ, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելուն մեջ։ Բոլոր քրիստոնյաներիս, անկախ այն բանից, թե որտեղ ենք ապրում, ինչ պայմաններում են գտնվում, անհրաժեշտ է տեղափոխության համար պիտանի պաշար հավաքել, և թող Աստված օժնի նրանց, ովքեր իրենց ամբողջ կյանքի ընթացքում պատրաստվում են երկինք տեղափոխվելու։ Ուրեմն Աստծո հզոր ձեռքին տակ խոնարեցեք, որպեսզի ձեր ժամանակին բարձրացնե։ Սակայն ամեն բանի վաղճանը մոտեցել է, ուստի զգաստ եղեք ու աղոթքի մեջ արթուն կեցեք։